Հայաստանում անհնազանդության գործողությունների կազմակերպման եւ հանրահավաքների անցկացման առաջին իսկ պահից մարդու իրավունքների պաշտպանի կողմից արագարձականգնման խմբեր գործուղվեցին Հայաստանի տարբեր քաղաքներ, այդ թվում եւ Գյումրի։ Եվ քանի դեռ երկրում քաղաքական ճգնաժամը դեռ չի հանգուցալուծվել, աշխատանքային խմբերը տեղերում իրականացնելու են հանրահավաքների մշտատի տարկում եւ հավաքների մասնակիցներին ոստիկանության կողմից մեկուսացնելու փաստերի վերաբերյալ ուսումնասիրություններ։ Երկրում ստեղծված ներքաղաքական լարվածության օրերին մարդու իրավունքների պաշտպանի կողմից մարզեր գործողված արագ արձագանքման աշխատանքային խմբերը այցելել են ոստիկանության բաժանմունքներ։ Գյումրիում ըստ ՄԻՊ աշխատակազմի քրեական արդարադատության ոլորտում իրավունքների պաշտպանության վարչության պետ Արամ Մինասյանի առանձնազրույցներ են ունեցել ոստիկանության Կումայրի և Մուշբաժիններում գտնվող հավաքների մասնակիցների հետ, ովքեր բերման են ենթարկվել թե վարչական իրավախախտման և թե հանցանք կատարելու կասկածանքով։ Հիմնականում առանձնահատկություններ ենք տեղի ունեցել թվով 11 արտելանքի վերցված անձի հետ։ Արդյունքները վկայում են, որ քննարկումից են եղել այն հարցը, որ իրավախախման կասկածով անձին բերման ենթարկելու մեխանիզմի գործադրումը ոստիկանության ծառայողների կողմից շարունակվում է մնալ քննարկումից։ Խոսքը ըստ իրավապաշտպանի հիմնականում վերաբերում է ոստիկանության ծառայողների կողմից բերման ենթարկվող անձանց ազատությունից զրկելու պահից սկսած մարդու իրավունքների պաշտպանության երաշխավորմանը, թե միջազգային պայմանագրերով և թե սահմանադրությամբ նախատեսված դրույթներով։ Վերջին դեպքերը ցույց են տվել, որ այդ կարևոր պայմանները հիմնականում չեն պահպանվել։ Ոստիկանության բաժիններում, այդ թվում Գյումրի քաղաքում տեղակայված ոստիկանության բաժիններում այցելությունների ընթացքում արձանագրվել են դեպքեր, երբ անձանց ոստիկանության բաժիններ բերման ենթարկելիս ոստիկանության ծառայողները չեն տեղեկացրել բերման ենթարկելու պատճառների մասին։ Նրանց զգալի մասը տեղյակ չի եղել վարչական թե քրեական վարույթի շրջանակներում են բերման ենթարկվել։ Արձանագրվել են դեպքեր նաև, երբ վարչական իրավախախտում կատարելու համար բերման ենթարկված անձին վարույթներն ավարտելուց հետո ներկայացրել են նախաքննության մամիններին եւ այլն։ Պաշտպանի գրասենյակի աշխատակիցներն իրենց այցերի ընթացքում հիմնականում վարչական իրավախախտման կասկածանքով բերման ենթարկվածներին իրազեկել են իրենց իրավունքների մասին, թեև ոստիկանության բաժիններում վերջիներից դեռևս ներկայացված չեն եղել բերման ենթարկելու հիմքերը։ Մեր աշխատակիցների միջամտության արդյունքում գրավոր ցանուցումներ են տրվել բոլոր այդ անձանց, որից հետո արդեն կազմվել են համապատասխան վարչական արձանագրություններ իրավախախտում կատարելու վերաբերյալ եւ տվյալ անձին դեպքերի, ասենք, զգալի մասով նույնիսկ 3 ժամը դեռևս չլրացած ազատ են արձակվել։ Քանի դեռ երկրում չի հանգուցալուծվել ստեղծված քաղաքական ճգնաժամը, մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակը կաշխատի արտակարգ ռեժիմով, վստահեցնում են պաշտպանի աշխատակազմից։ Եվ այս պայմաններում կործադրվելու են առավելագույն ջանքերն ապահովելու ինչպես ցուցարարների, այնպես էլ այլ քաղաքացիների իրավունքների լիարժեք իրացումն ու պաշտպանությունը, որպեսզի երկրում բացառվի մարդու իրավունքի որևէ տեսակի խախտում։ Մարինե Դերբինյան, Տիգրան Կասաբյան, Օրագիծ։